Բայց իսկ հիմա շատ գերեթիկ մի երկով ողջում ենք նաև մեր նոր հարևաններին, քիչ-քիչ բակը լցվում է, էլի։ Մի երկ, որը որ ծնվեց էլի հենց այդ օրերին, մի երկ, որը բոլորը ճանաչում էին, բայց ինքը ներկայացվեց նորովի ու ներկայացրեցին երկու շատ հմայիչ, երկու շատ տաղանդավոր աղջիկներ։ Եկեք լսենք երկը, հետո կլսենք նրանց։ Խնդրեմ։ Հունկերը ուղիղ չի, Հիտլերը տեղում չի, մագազինը չի բացվում, Պրագայում տեղ չկա, դու ես դրանց ասիկ տվողն եմ։ Մամը նաշ պապը տակով։ Ես հիշում եմ այն օրը, որ պետք է եկեք ու ոնց այդ հարևանը որևէ կերպ չէր ուզում ձեզ թողնել իր պատշգամբ, մի կերպ համոզելով դուրս եկաք այնտեղ։ Ինչ եք կարծում, ինչի պրոդյուսերը ընտրեց հենց ձեր զույգերը երգը կատարելու համար։ Այդ էս տարօրինակ հարցն է։ Ճիշտ արեց ու լավ արեց։ Այդ բոլորս գիտեք, որ ճիշտ արեց հանդիսատեսը։ Երևի թե հարմարել կտա, որ պիտի մենք լինենք, կարծում եմ մենք էլ պատվով դուրս ենք եկել դրանտակից։ Իսկ դուք ինչ կասեք Արփինե։ Ես կասեմ պրոդյուսերին շատ մեծ շնորհակալություններ, որովհետև այս ֆիլմը դարձավ մեր այցեքարտը։ Գրեթե բոլոր երկրներում, Հայաստանի բոլոր շրջաններում, եթե մենք երկուսս էլ ներկա ենք այդ տարածքում համերգի համար, մենք հրավիրում ենք, մենք գնում ենք, առաջինը այդ երկին ենք գտնում,
խոսում են, այդ երգը, ձեր այցեքարտը, դուք կարող եք այսօր մեզ ներկայացնել։ Մենք արդեն կան ստուդիայում ենք, տանցում ենք, Լիլիթը լինի, Արտեն լինի եւ Երիշնել Պետրոսյանը մեր հետ մասնակցում է, ճիշտ մեկ եւ որոշեց, որ երկուսով լինեք այս երգը։ Երևի իրենց համատեղ ընտրությամբ եւ հասակի առումով եւ ոճային գուցե եւ այդպես է կայացնի։ Այս սպասում եմ, որ խոսքը կասվեն, հիմա ասվեն ծափարություններ։ Ողջ իմ սերը